դո տարիներով ապացուցված հաջող փորձունես մի քանի ֆրոնտով պայքարելու ի՞նչն է քեզ օգննտա անել։ Պետքա ամբողջովին հո ժամանակը էներգիան մտքերի կենտրոնացած մի բանի վրա, ու ինչիա դիջիթեքը արվում։ Ըստ քեզ, անկախ իրավիճակից պետքա տեխնոլոգիան շարունակի գործել, տեխնոլոգիաներ, ներդրումներ, նոր սերունդ։ Հակառակ տարբերակում միշտ բաթ թվել ենք։ Պետքա պայքարը կանցնացնի։ Բողջույն սիրելի հետևորդներ, նորից թե կնստենք ճիշտը խոսենք podcast-ների շարքն է։ Ես Սարգիսն եմ Կարապետյան, ԱՏԺՄ-ի գործադիր տնօրեն։ Այսօր ունենք շատ հետաքիրյալ հյուր՝ Արտավազդ Արտավազդ Մինասյան, CRISPR-Tech Venture-ի համահիմնադիր, ԱՏԺՄ-ի խորհրդի անդամ եւ Big Story Venture-ային ֆոնդի հիմնադիր ողջույն արտավազ։ Ողջո Սարգս։ Աշնական է, որ ընդունեցիր հրավերը։ Արտավազը շատ յուրահատուկ փորձ ունի, ու այսօր խոստանում ենք շատ ավելի թե քարծերով ու անկիղ զրույց ունենալ։ Արտավազը շատ քիչա մեր էկոհամակարգում, ընդհանրապես երևի աշխարում միշտ ոնց որ քարոզվում է կենտրոնացեք մի ուղցան վրա։ Մի բանով զբաղվեք, լավ արեք, նույնիսկ այսօր առավոտյան մենք մեր մեսեջներում մի քիչ փոխեցինք դա, ասացինք, որ պետք է սովորենք մի քանի ուղղությամբ պայքարենք, կամ մեր գործը լավ անենք, պաշտպանական թեմաներին մասնակցենք եւ մասնակցենք սոցիալական հարցերին։ Դու տարիներով ապացուցված հաջող փորձունես մի քանի ֆրոնտով պայքարելու մի քիչ խոսած, ինչ չեմ ուզում ընդս գախնիկը որն է, բայց ոնց որ ոնց էս կարողանում ի՞նչն էեզ օգնում դա անել։ Ամ նախասն որ էս հարցը դանկի ընտհասքում երևի մի 700 տարի մարդիկ տվել են։ Ամրեշտից դրված հարցն է երևի։ Ամ ու արշ պատասխան այն է որ էս հարը մոտեցումը մի ժամանակ երկու բան անել է, հատկապես երբ որ առավելով 3-ը բան 4-ը բան հատկապես երբ որ առաջի անգամ եմ ստարտափ սկսում, պետքա ամբողջովին քո ժամանակը, էներգիան մտքերի կենտրոնացած մի բանի վրա։ Երբ որ արդեն հասնում ես հաջողության, ուստի հաջողություն եկ, ասելով, եկեք հաշվանակ որ նկատի ունեմ 15 միլիոնավոր դոլարների վարկեր, եթե ոչ ավել։ Որ այդ ժամանակ կարող ես մտածել երկրորդ նախաձեռնությանը, ինչ որ ձևյալալու մասին։ Ինչու որովհետև երբ որ արդեն հասնում ես այդ այդ <դդ> մակարդակին բիզնեսի կոմիտե շատ արเมնա ռեսուրսները ու կարող ես օգտագործել այլ ռեսուրսները նոր բաներ սկսել, հա։ Այդ հիմնի բիզնեսում ել ուժ մենեջերներ, ղեկավարներ, նոր բիզնեսում ներդրումներ կապալեր և, եւ իմ փորձառությունը ճիշտ հակրակն ները մի այդ ժամանակ Crispa եւ TNB սկսեցিলাম 3 օրով տարբերությամբ։ Զանից 6 տարի առաջ ու շատ դժվար ճանապարհել հատկապես անձնական առումով որ որովհետև ստագնապայինության բունաստը մի ստարտափ անելը երկուսը քառակի ավել ու անձնական առումով հաստատ ունկանքի ամեն հիմալ որոշումն էր ըը որ կայացնեմ ու իմ խորհրդային կնի բոլորս սկսած ձեռնարկներին որ մի բանի վրա ֆոկուսում ունեն ու մի բան ֆորց են դավանել հետո նոր սկսեմ շատ աշխնեմ բայց ուրախությամ կարող եմ ասել որ հիմա արդեն բիզնես ներային մակրդակին հասել որ ամեն տեղ ունենք շատ օժ եր դիզերներ ով կար տարբեր ուղղություններյան ձեր անվերծրելը առաջ են տանում։ Իմ մասը համայմնատինն է դառնում, իմ մասը նոր միացած մարտիկ է, ու այդ արմով հնարավոր է ոնց որ արդեն զուգայր, այսպիսի քանի բիզնեսը առաջ տան։ Մի անգամ զրոցում ենք ինձ ասցիր, որ դու 100 միլիոն դոլար աջակցությամբ ընկերություն սարքելու ինչ որ հենդբուքը ունես մի քիչ կակի սպաս, այն հայտ որնա թեմուքի հիմնական ոնց որ ինչ ես հասկացել էի այդ երկու հատ տնցենք ըստ անճացնելով։ Երևի ըստ գծվան ամյանք մեզ անօգիջանդ բուքը ըստ ոդկա չդու գիտես, որ միուսները չգիտեն։ Դե པարտիշ մարտություններ կա, որ բոլորը գիտեն, բայց ցավո ոնց որ չեն անն մի բարտշմարտուսն է նա ու անշար հիմնադիները հիմնականում ունեն նախապաշարմունքներ։ Ինչ-ի է թվում է, որ եթե մյաթ իդեա իրանք ստիանում են, պետի ձեւ վրա աշխատում են, ապա այդ իդեան վերածվելու է 100 միլիոն դոլարանոց ընկերության կամ առավելով էզյունի կորնի, բայց տենցի առաջին չմարտությունն է նաե որ պետք է այնպեսի բան ստեղծես, որը քիչ մրցակցություն ունի, արկա կամ ձերականը բուն չունի։ Երկրորդը կամ եթե ունի, ապա տասնակամավելյակն է մրցակիցները։ Եկ երորդը պետքա դրաշյուքան բավականաչափ մեծաննի ասենք այսինքն փոքր շատ փոքր սեգմենտի վրա այս փշի բան փորձում ստեղծել մեծ է է աները, նտ նտ կարվոր, բաղդը, վակտրը, այդ մեծացնելը գրեթե անհնարը ու իսկ շուկանը կարևոր ու երորդը բախտը դագի ֆակտորը ոչնակ հլը սոցիալի անընդհատ իմպորտով համոզվում եմ ու նաև ուրիշների որ շատ մանը պատահական ընդնում իհարկե դու պետք է աշխատես այդ ուղությամ օ որ աշխատումը այդ բաղդը նան սա ճպտում բայց ի վերջո կարող շատ աշխատես աշխատես բայց չստացվի ու հակառակը քիչ աշխատելով մեծ մեծ արդյունքի հասնաս ը երևի դա որ դա քան նովացիա ես փորձես այդ էնպիսի <strong>product</strong> որը մեծ շուկա ունի ու կոնը շատoverline լինի մենք նաև հետևում են շատ մեծ մեծ արմատի աշակերտներից 17000 աշակերտ ունենք ու քո հաջողությամբ որսը մոտիվացնում է դու օրինակ այս ծառայում շատ 7000-երի համար, երեխաների համար ի՞նչ խորհուրդ կտաս երբ սկսեմ որտեղից սկսեմ պետքա թողել ամեն ինչ այդ պատմությունները գա, չէ՞ որ թողեցի բան ստայնֆորդը ցուկյանը բեր դստայնֆորդիստուս է կավս սեֆբուկը սկսեց կամ չկի նավ այդ պատմությունն է շատ են պատմում դու ինչ խորհուրդ կտաս հա հիմա հետեւում են մեզ տերեֆեքը մենք իրենց համար շարժի արվում են կռմատները զարգացնում են գուզում քեզնից լսեմ ինչ խորհուրդ կտաս որտեղից սկսեն ու գնան վենչուրային ֆինանսավորում ստացող ստարտափների հիմնադիրների միջին տարիքը երբե 37 տարեկանը ու այդ նշած այնակները հիմնականում բացառություններ են իսկ օնաչապությունը հետևալն է ոնց որ գնում ես դպրոցում շատ լավ սովորում ես մաթեմատիկա, ֆիզիկա, լեզուներ, բնագիտական ուսարականները ծրկես べるուն ֆունդամենտալ գիտելիք, հետո ամբասանու մասնագիտանում ինչ որ ըուղությամ կամ ասպառմաս շատ լավ անկերություն աշխատելու ու ցանկելատ ընկերությունը արդյոքա տա լինի вороշակի ոլորտում այնտեղ սովորմաս արդեն ինչ-որ է ստեղծել <strong>product</strong>-ներ, ինչ-որ է ստեղծած տեխնոլոգիաներ ու ժողանում ես փորձ զերբերում հետո տեսնում ես մեր <strong>problem</strong>, որը այդ ոլորտում կամ քիզ ոլորտներում կա ու դրա վրա ցկումես կարող ես <strong>startup</strong>։ Այդ ամենը լավ աշխատող ճանապարհն է ու <strong>software</strong>-ը արդյոք ի սկզբանե դա ծապակային ընկերության մասին Եթե 30+ տարեկան եմ, որովհետև արդեն որոշակի փորձ գիտելիկ ու կարող ե razorվել ու նաև real problems-ը տեսնում աշխատանքի ծրագրակետ։ Մի խոսքով մաթեմ, ֆիզիկա սովոր եք նկ երեխեք։ Ահա դաս կարող եմ անցկա։ Մաթեմ, ֆիզիկա, բեզուներ, նաև ու թվագնավորում, բոտոշենության ասքին դուք նա գիտեք հինդը սովորել եք շատ շատ արդեն նա ակադեմիա կանեոընտոս բավականին հeta կիլալ եղել դպրոցական տարիքում շատ էի մասնակցում օրինակներին մի տարի կար ին առարկայից հանրապետական օնիպեդայմ կամ առաջին կամ երկրորդ կարքի միաժամանակ ասենք մաթեմատիկայից առաջին կարքի պատմությունից երրորդ կարքի հանրապետական նաեծս դոնի պդանելն հաղթել ասբիտուսոնից բронզե մետալուն Это амбассаն эффективности вкумса ворел, у тех PhD-ը ունի տեխնոզվականն պաշտպանը։ Ա ու դրա զուգորդը American Hamassan-ում MBA-ն ունել, ոչ թե նայլ ամբողջովին սովորում։ Ձեր համակեց երևի քեսը կնումա սովորելու վրա։ Ինչ է բیسر։ Շատ բան։ Ա արտաված երկու ունկերություններում էլ եւ CRISPR-ում եւ TenVeb-ում ակտիվ արհեստական բանականությունը օգտագործվում է որպես գորտիկ խնդիր լուծելու համար այə վերջի զարգացումները այս մեծ մոդելների chat gpt-ների փոփոխությունները շատ ա խոսացվում որ ինչ որ փոխած մեր կյանքը եւ այլն եւ այլն գուցե sense զուգահեռներ տան են հա ինչ փոխվեց crispr-ում ինչ փոխվեց tenveb-ում եւ ինչ փոխվեց big story-ում ձեր ինվեստիցիաների փիլիսոփայության մեջ երբոր այս փոփոխությունը եկավ ես եկա? ա, կարծում որ արհեստական բանականությունը նույն նույն կարքի հերապփոխությունը, ինչ որ ասենք էլեկտրականությունն է աԵղել մարկուսյան համար ու գոհուսն են ասում ոլոր ոլորտներում հաջորդ 10 տարին ներգրավվելու հասತಕ್ಕ բանականցն է։ Այդ նշանակումն է, որ նորտ ընդհանրական արժեքը ստեղծվելու տրիլիոն դոլարների հասնող ու նշանակումն է, որ ստարտափները հնարավորություն ունեն այդ արժեքը ստեղծելու մեծ ინტერեսներ ստեղծելու այս ոլորտում։ Արկերպասը ս ամենա մեծ հնարավորությունն է տեխնոլոգիաների patent-ի ընթացքում։ Ամ շաուտաբեր փոշոր բիզնեսներ ստեղծեն։ Ամ CRISPR-ը տަންվաբում դիտներ կա, որ միշտ ուզում էին լուծենք, բայց չեն կարողանում, ասենք մասնավորապես CRISPR-ում ուզում են, Ա, հանդիպումների, է, ենք հանդիպումների տրանսկրիպտի հիմա վրա գեներացնենք հանդիպման օփենը, ասենք ովն չաստը խոսածը, այդ խնդիրը հնարավոր է լուծել երկու ձևով, երկու երկու կորցիկ օկտագորցելով։ Մեկը մեր ուրիշ սեփական տեխնոլոգիա է որը որ հենց համակարգչի վրա avocado-ից տեքստիա վերածում ու երկրորդը ChatGPT-ն օգտագործելով կարող ենք ոնց որք փոքրացնենք, summary-անենք, ստանանք այդ հանդիպմանը open-ը։ Դու նա Tembum, ڇո Tembum-ը մեշակում ենք արհեստական բանականության AI-Creative գեներացիա, այսինքն online խանութների ու tipik AI-Creative։ Առաջ միայն կարողանում ենք դիզայնը ստանալ, հիմա արդեն տեքստերը, նկարները, այսինքն հիմա Miro-ում դու կարող ես online կայտնանալ ու ունես գواجոր կաթալը դկայքում ինչեոր ասենք իր առաջ սակայն հնարավոր չէ։ Ահա մի քիչ անցնենք դեպի մեր օրեր ինչ է կատարվում այն դիջիտեքը որը որ համալիրում չի լինելու մերիդյանում ալինելու հոկտեմբերի 13-ից 15-ը դուք ամենաակտիվ մասնակիցներից եք ձեր բոլոր նախաձեռնություններով, ընկերություններով Ամ ինչի էք մասնակցում, ինչա տալու դա ձեզ եւ եւ ինչա տալու այցելուներին, ինչ ունենք ցույցադրելու մի քիչ դա ասեք մեր ընկերությունները այդ տասական ստարտափի ըղությամբ որտեղ venture finance-ովը մաստը տտացել 100 անգամ աճելը այդպեսի օրեն օրինակներն ու ուզում ենք ու դա ամոչ հարցը ցույցել Հայաստանում ստեղծվել է Հայաստանում Ուզում ենք մեր հասարակությանը ցույց տանք, պատմենք, որ այդպիսի <strong>product</strong>-ն հնարավոր է ստեղծել Հայաստանում, որոնք համաշխարհային մրցակցություն մեջ են, ու նաև այս արտադրներին ողջKBrենք, որովհետև իրական է ստեղծում։ Այստեղ դա էսսի <strong>product</strong>-ն, կամ եթե ուզում են կան մեր մոտ աշխատեն, կան մոտ աշխատել։ Ա ինչ ենք ցույց տալու, ինչ որ ստեղծել ենք ես վեց տարիների ընթացքում դեմոնորենք անելու մեր <strong>product</strong>-երի, մեր տեխնոլոգիաների։ Այս 익ստորի տաղավարում ներկայացնել ենք այն ստարտափները, որտեղ ներդրում են կատարել Վերջին 1 կստարում։ Մինչեւ Վերջին 1 կստանու մոտ 3 կս միլիոն դոլարի ներդրումը արաբիք ստորին 15 հայկական ստարտափներում, իսկ դա բավականին լավ ցուցանիշ է։ Իսկ ներդրումները հաջորդիվ ռաունդներում ինվեստիցիա ստացել են ծեր ինվեստիցիայից հետո։ Գործնալը այո, բայց ընդհանրապես այդ ինվեստիոն ռաունդները տևում են մեկ կամ երկու տարի այսինքն դարձյալ մենք հաճոյ միտարմ կարծում են որ մենք աս արդեն կմեծանանք գնան հաջորդ ֆինանսավորներ։ Այս տարի դիջիտալքին ստարտափների համար ահագին աշխատանք են կարել։ Ունենք elevator pitch, elevate your startup տարածքը, որտեղ որ հենց իրական վերելակա տեղադրված չգիտեմ, քեզ արդեն հասցրել ենք, ասենք թե չէ, բայց դու եles ընդդեղ լինելու 15 դրոպեյով, եթե 3 ժամվա ընթացքում։ Հիմնադիրներին հราวիրում ենք, չենք ասելու, որ ժամին արտոն լինելու, բայց եթե ուզում եք արտոյն փիճանեք, դիգակը ընդդեղ սպասեք տեսնել, երբ արտոն գալիս, բայց քանի որ գրանցումով չի չենք ֆիլտրելու ովքեր են գալու, ով չգա։ Կոնկրետի մետաանդիպեն։ Հա, ով չգա տասը գազ վերջին ընդտասքում մի քանի 100 հիմնադիներ հետ հանդիպել եմ ըը ու ընդամենը 15-ի մեջ են ներդրում արել հա վերջում ըը ու ակի ընդհանուրը բանն է որ ըը ուզունն գլոբալ շուկայում ապրանքներ դա ցել ու այդ ապրանքը ըը software-ական, PC hardware-ը, որը կարա հեշտ մեծանա, հա, հա մենակ դրանք են որ մենք ոչ թե գիտար գիտարկենք ու նաև ինովատիվը ներդնորը մտցնում ենք ած բոլոր դեպքերում interaction-ի մեկը ավելապտակսո application-ը ծորցում ստեղծել ինչ-ի պայմանական Սիրիայի համար կամ Իրանի համար այդ արդենս այդ activity-ը որովհետև դրանից կա 100 հատ ու շուկաները փոքր դա շառան է բայց այդ հաջորդ նորթ լեվելի ինովացիանը սարը ասենք հիմա մենք այմսենք անում ներդրում ենք անում մի ստարտափում, որը այդ self driving autonomy-ի համար, autonomous autonomy-ի համար ստեղծել է մտ տեխնոլոգիա, որը կարող է Tesla-ի ու մյուս ընկերությունների համար նոր ինովացիոն ալիք ոնց որ անի ու այդ եթե հայկական ստարտափ է, ոնակ եթե այդ այդ բիսի տեխնոլոգիա է ստեղծել, հավացեք, մենք այսպես ըսենք, բայց նիսկ եթե կարծում եք, որ հիմա այդտեղ չեք, բայց փոային ուզում եք լինեք, էլի ավելի քիչնա ձեր միտքը որ գոնա ֆիդբեքը կפורցոն տալնի շատ լավ իսկ մի քիչ այնք իրավիճակի հետ կապված է շատ տարբեր հակասական կարծիքներ կան այս նեղ աջալին ինչ մեր ազգային դիջիտեքներ pakasում կամ հա տեխնոլոգիական համայնքը մի տեսակ ճայլամի քաղաքականություն ավարում չի տեսնում ինչա կատարվում Ինչո, ի՞նչ ենք, ի՞նչ է անում տեխնոլոգիական համանինքը կոպրիզմայից, ի՞նչ էս դու տեսնում ու ի՞նչիա դիջտեքը արվում ըստ քեզ։ Առաջինը կարծում եմ, որ անկախ իրավիճակից պետքա տտեսիությունը շարունակի գործել ու տեխնոլոգական զոլորտը ամենամեծ զոլորտներից է Հայաստանում ամենաարգzagածող, պետք է աշխատի գործել նոր եկամուտներ գեներացնի, նոր հարկեր վճարի որպեսի կգոնե караван արկած աշխատավարտ է ու հարկտա որպեսի բնականոն ընթացքը չկանգնես այս երկրի այդ ծրագին այդ բանա որ մենք ամենաակտիվ պատրաստ մի ժամանակ տնտեսությունը երբեք պետք չէ կանգնացնել կբնականոն ձևով շարունակել այդ ամենից աշխատածն երկրորդը ունկետ մեր ոլորտի բազմաթիվ ծրագրերով մենք դրաված ռազմահայինասիրական ծրագրեր է սկսած այսինքն ազատազեր նայվում ման ու մյուսները շատ ակտիվ օժանդակումը մեր ոլորտը տոնաշինների դեպի 80-ը տեսեք ֆիզիկապես դուք մասնակցում եք այդպես է այդպես բանային հավակներ են գնում պաշտոնական հաղորդում ենք ֆորմատներով համագործակցում ու նաև ռազմարտունաբերության այդ կապած միշտ ակտիվ համագործակցակցական տեխնոլոգական առումը որը դա փորձում է ոլորտը իր ներկայությունը ունենալ օօօքնի կարծում շատ ակտիվ աներ գերեվաց իրականում այ բայց մարդու գերեվիակն կարողանում են լավ շատ քաղաքական ակտիվություն, ասես իրականում ամենամարթու գործտա անմարտի քաղաքական կամքը արտահայտում է տարը միջոցներով, որ այդ արմով չկամ իբեմ ոլորտը ասի, մենք այս քաղաքքն էսեք էտուն ենք, ոնց որ ոլորտը արդեն շատ մեծ է, ասենք 50-60000 մարթա ամեն մարթ դ্বալորտուն եք նա որոշում թե ինչ քաղաքական կողմն եմ կամ օտոցում։ Մեր նյութում 120 անկերություն կա, ու այդ անկերությունների հիմնադիրները շատ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ են, ինչը չի խանգարում միավորվել քաղաքացիի շորժ որոնք որ ընդհանուր են բոլորինեն վերաբերվում ու ցարայել համայնքին։ Մի քանի հարց կխնդրեմ առանց երկար մտածելուց բլից հարցան, երբ որ լսում եք դիջիտալի մասին առաջի 3 բառը ինչ ա գալիս։ Տեխնոլոգիաներ, ներդրումներ, նոր սերունդ։ Տեխնոլոգիաներ, ներդրումներ, նոր սերունդ։ Հա, մոտ է դա։ Ա- որ բարերով կնկարագրեք հայաստանի տեխնոլոգական համայնքը։ Զարգնային, I can see, նոր սկսվող, ու արագ զարգացող։ Զարգնային, արագ զարգացող։ Թավականին մոտիվացնող է։ Իսկ ոնց է դա տեսնում տեխնոլոգիական հայաստանի ապոգեան։ Ինչ է սպասվում մոտակա 5-10 տարում։ Կարծում եմ, որ ավելի շատ product company-ներ կգնեն, ավելի շատ startup-ներ կգնեն։ Այս startup-ները, որոնք ճոր հաջողության հասարեն կնդայեն ավելի կմեծանան, ու ամենակարևորը բանը, որ պակասում է մեր համակին կոնկրետ։ Exit-ներն նաեծքի փորձություններ, որ գնանք դառնան թափիկ հարային ու իրանց աշխատակիցները հիմնադիրները ներդրեօքն են դա քահարստանան որովհետեւ սիկլը որը սիլիկոան հովտի հիմնական սիկլն է հա սկսում է անցելություն ինքը մեծ արմատ առնում է մեծ արժեք ավար մի բան դա վաճառվում է կամ հարային շուկայում կամ ցանուցի սիկլացնա առնում ես մարտի քահարստանում են ու նորը քես տրանս դացին այս սիկլը դեռ չկայացել ներշ ոլորտուն ու դա ճին հարց է այս իրավիճակի հետ կապված, արցախի հետ կապված այս կորուստները, որ ունեցանք, սա որպես անհատ արտավազդի մտածելակերպի մեջ, որոշումների մեջ ինչ որ փորձություն վերեց, եթե այո, եթե գախնիկ չի, իհարկե որպես ռետրոսպեկտիվ, ինչ ենք մենք անում կամ ինչ չարեցինք, որ հիմա պետք է անենք, միջակող կարծիքը այս՝ այն մոտացումները 16 թվականի ապրիլինս այդ ձևավորվել երբ որ հասկացավ որ թե կա մտնել պայքարի մեջ ու ի վեր հանորը պայքարել հանուն մեր ջերի քրի ու բարբետականության ու աննդած նոր արժեքներ ստեղծելով նոր աշխատատեղեր ստեղծելով նոր տեխնոլոգիաներ ստեղծելով աջակցելով տարբեր հանանային ռազմավարական ծրագրերի Ամ նապաստա լավ ճիշտ օրեզությունները ստեղծման եւ այդ ամենն չէ, sorry, իմ գործոնության կարևոր մասն է։ Որոշ բաներ կա, որ թեորոր մոտ կարմիր գիծակի չեմ անում, հաճամ մտնում այդ այդ ոչունների մեջ, բայց ինչ որ նշեցի, այդ ամենն չէ փաշավնակին անել, ոչ էլ վերջի շունչը, ոնց որ չկա դրան վերջը, այդ պայքարը դեռ նայեմ նա աշխարհի ամեն հզորների հաղարկը դա, չգիտեմ, ԱՄՆ-ի կամ Ռուսաստանի կամ Չինաստանի, իենքն է պայքարի մեջ, այդ պայքարը միշտ կա, իհարկե նա մարկությունը, այդքան է պայքարը կա, որ չառանակվում է։ Ու հա հիմա բարտվել ենք էս պատրաստնում կործրել են մեր հողերը, բայց 30 տարի առաջ իրական ոնց է բարտը պատրաստնում ու կործրել իրենց հողերը, հա, դրեվ սիմետրիկ, ոնց որ իրավիճակը։ Ա պետք է աշխատել, ուժեղացնել բանակը, պետականությունը ռեժիստր կտակել մարկային ֆինանսական ռազմական а ու պայքարն հաղթել։ Այս տարբերակ չկա։ Ակրակ տարբերակը միշտ հարթվել է, եկել է։ Ինչ պետքա պայքարը կանգնացնեմ։ Շնորհակալություն Արտավազ ջան անկեղծ զրույցի համար։ Նորից սա թե կնստենք ճիշտը խոսենք 팟կաստների շարքն է։ Ես Սարգիստեն կարապետյան, ԱՏԶՄ-ի գործադիր տնօրեն եւ այսօր ին հյուրներ Արտավազ Մինասյանը, CRISPR եւ TENDER տեխնոլոգիաների համահիմնադիր եւ ԱՏԶՄ-ի կառավարման խորհրդի անդամ։ Այո, շնորհակալություն ձեր արձագանքներին։ Խնդրում եմ ասել, ինչքան անկեղծ եւ ինչքան թեք են մեր հարցերը։ Մենք խոստանում ենք գնալով ավելի թեքվել։